2015 թվականին գյուղ ոլորտի բյուջետային հատկացումները կավելանան մոտ 1.5 միլիարդ դրամով։ Որքան գումար է պետք Հայաստանում ջերմոցային տնտեսությամբ զբաղվելու համար։ Մեզ ուղղված գրավոր հարցին պատասխանում է գյուղնախարարության պաշտոնյանը։ 2015 թվականի պետբյուջեի նախագծով գյուղատնտեսական ոլորտին նախատեսվում է հատկացնել 16 միլիարդ 610 միլիոն դրամ։ Հաջորդ տարի Հայաստանի գյուղատնտեսության ոլորտում հիմնական քաղաքականությունը ուղված կլինի ռեսուրսային ներուժի օգտագործման մակարդակի բարձրացմանը, պարարտանյութի դիզվարելիքի և վարկերի մատչելիությանը։ Ազգային ժողովում 2015 թվականի պետբյուջեի նախագծի նախնական քննարկման ժամանակ հայտարարեց նախարար Սերգո Կարապետյանը։ Հետևողական աշխատանքներ կիրականացվեն առավել անբարենպաստ պայմաններում տնտեսվարող սուբյեկտների վարկային տոկոսադրույքի սուբսիդավորման և նպատակային ծրագրերի համաֆինանսավորման միջոցով տարբեր տնտեսավորման ձևերի զարգացման ուղղությամբ։ Նախարարը կարևորել է նաև բանջարաբոստանային մշակաբույսերի հիվանդությունների դեմ պայքարի միջոցառումների իրականացումը։ Ծրագրով նախատեսվում է 6 մարզերից 2-ում, Գեղարքունիքում և Տավուշում ստեղծել և կառուցել շահագործման անցնել անասնաբուժական սպասարկման ծառայությունների մատուցման կենտրոններ։ 2015 թվականին կմեկնարկի համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության երկրորդ ծրագիրը։ Ծրագրի իրականացման համար 15 թվականին նախատեսում է հատկացնել 1,259,400,000 դրամ։ Գյուղատնտեսական կենդանիների պատվաստման ծրագրի իրականացման համար նախատեսվում է հատկացնել 1,188,600,000 դրամ։ Հայաստանի Հանրապետության կառավարության նիստում գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը ներկայացրեց 1 տասնյակից ավելի նախագծեր, որոնք վերաբերում են Հայաստանի ԵՏՄ-ին անդամակցությունից հետո ոլորտում սպասվող փոփոխություններին։ Կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանն էլ նշեց, որ պետք է հանձնարարական տրվի տնտեսվարող սուբյեկտներին տեղյակ պահել բոլոր փոփոխությունների մասին։ Իր հերթին վարչապետ Հովիկ Աբրահամյանն էլ նշեց, որ անհրաժեշտ է տնտեսվարողներին, հատկապես նրանց, ում գործունեությունը կապված է ԵՏՄ-ի հետ, տեղյակ պահել բոլոր իրականացվող փոփոխությունների մասին։ Մեկ այլ որոշմամբ փոփոխություններ եւ լրացում է կատարվել Հնդկաստանի Հանրապետությունից Հայաստանի Հանրապետություն Գոմեշիմիս ներմուծելու մասին որոշման մեջ։ Նախագծով առաջարկում է Հնդկաստանի Հանրապետությունից Գոմեշիմիս արտադրող կազմակերպությունների համար սահմանել նոր որակի խստացված պահանջներ, մասնավորապես մսի արտադրության առնվազն 10 տարվա աշխատանքային ստաժի փոխարեն պահանջել 15 տարվա աշխատանքային ստաժ։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի գլխավորությամբ տեղի է ունեցել ձկնաբուծության զարգացմանը նվիրված խորհրդակցություն, որին մասնակցել են ձկնաբուծական ընկերությունների ներկայացուցիչներ և շահագրգիր գերատեսչությունների ղեկավարներ։ Վարչապետը կարևորել է ձկնարտադրության զարգացման ուղղված ծրագրերի իրականացումը, քանի որ այս ճյուղն ունի արտահանման մեծ հնարավորություններ։ Գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը զեկուցել է, որ ձկնարտադրության բնագավառում վերջին տարիներին պարբերաբար արձանագրվում է շուրջ 30%-ի աճ, ինչը նպաստում է նաև արտահանման ծավալների ընդլայնմանը։ Մասնավորապես, ընթացիկ տարվա առաջին 9 ամիսների ընթացքում արտահանումը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 30%-ով։ Նախարարի տեղեկացմամբ Հանրապետությունում ձկնարտադրությունը զարգացնելու համար առկա է մեծ ներուժ, և առաջիկայում ՄԱԿ-ի արդյունաբերական և գյուղատնտեսական կազմակերպության օժանդակությամբ իրականացվելու է պիլոտային նոր ծրագիր, ոլորտում նոր համակարգ ներդնելու նպատակով։ Խորհրդակցությանը մասնակից ձկնարտադրողները վարչապետին են ներկայացրել իրենց առաջիկա ծրագրերն ու առկա խնդիրները, որոնք վերաբերել են ցածր տոկոսադրույքներով վարկերի տրամադրմանը, արտահանման ուղղությամբ պետական աջակցությանը, նոր տեխնոլոգիաների ներդրմանը, ինչն էլ հնարավորություն կտա նվազեցնել ջրի կորուստը։ Հովիկ Աբրահամյանը ողջունել է նոր ներդրումների իրականացման հարցում ընկերությունների պատրաստակամությունը և հայտնել կառավարության աջակցությունն առկա խնդիրների լուծման գործում։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի է ունեցել Հայաստանում կաթնամթերքի արտադրության ոլորտի զարգացմանը նվիրված խորհրդակցություն։ Հայրենական կաթնամթերք արտադրող ընկերությունների ներկայացուցիչները Հովիկ Աբրահամյանին են ներկայացրել առաջիկա ծրագրերը, առկա խնդիրները և դրանց լուծման իրենց առաջարկությունները։ Վարչապետը կառավարության անունից պատրաստակամություն է հայտնել աջակցել ոլորտի զարգացմանը և հանձնարարել պատասխանատու գերատեսչությունների ղեկավարներին կաթնամթերք արտադրողների հետ քննարկել բարձրացված հարցերի լուծման փոխադարձ ընդունելի տարբերակներ։ Հայաստանի Հանրապետությունում 2014 թվականին կատարվել է 31,549 հեկտար կարտոֆիլի ցանք, նախորդ տարվա 30,680 հեկտարի դիմաց, տեղեկացնում է Գյուղատնտեսության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժինը։ Օպերատիվ տվյալներով Հանրապետությունում արտադրվել է 665,000 տոննա կարտոֆիլ, նախորդ ամբողջ տարվա 660,500 տոննայի դիմաց։ Հայաստանի Հանրապետությունից արտահանվել է 20,000 տոննա կարտոֆիլ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 9,048 տոննայի դիմաց։
խողովակներով է հիմնականում, եւ վերևը ցելաֆոն է։ Դեր շատ այնպես բարդ բան չկա։ Խնդիրը քամիների վախտ ամենակլնամ, ես վերջին երկու տարի մի քիչ ուժեղացել է քամիները, հիմա որ ջերմոց սարքելու ենք, արդեն մի քիչ ուժ ձեր պետք է սարքենք, որ քամներից հեշտ պաշտպանվենք։ 5 տարի առաջ Արթուր Սարուխանյանը որոշում կայացրեց ջերմոց է ունենալու, վարկ վերցրեց եւ իրագործեց նպատակը։ Ամեն ինչ սեփական ուժերով է արել, սկզբում մեծ դժվարությամբ։ Ջերուցել են փայտի վառարաններով, ջրել ձեռքով, եւ այն վերջերս է, որ ռոռոքումն իրականացնում են կաթիլային եղանակով, իսկ ջերուցումն ավելի կատարելագործված վառարանով։ Ի դեպ նոր վառարանի մոդելը հենց իրենք են մտածել։ 700 մետր ջերմոցը մշակում են ինքը կինն ու որդին, խնդիրները շատ են։ Հիմնականը գազի բարձր գինն է, որին գումարվում են նաեւ արտադրանքի իրացման հետ կապված հարցերը։ Արթուրը նշում է, որ գազի ծախսն ու իրացման դժվարությունները փոխկապակցված են։ Իրացվի, բայց պետք է այժմ տաս, որ իրացվի։ Այն գարան մոմենտը, որ պետք է թանկ ծախվի, թե մետի ոնց է ստացվում, չգիտեմ, այդ լավ դրսից բերում են արդեն, ու չես կարանում այդ զգնով ծախես, որ քո վառացի տակից ելնես։ Հիմա դես տակորին, որ վառել ենք, ասենք 20-22000 գազ, այն վաղ վառում են 40000 յուրը։ Դեմի մի ամսից ավել է, հենց օրը 40000-ի արդեն այդ վաղ, բայց 3 ամիս վառվում է։ Ջերմոց պահելն այսօր ավելի եկամտաբեր է, քան հողմշակելը, ասում է Արթուրը։ Գյուղացուն խորհուրդ է տալիս դիմել ռիսկի եւ ջերմոց հիմնել։ 700 մետրի համար, եթե սենց կառուցես, 2.5-ից 3 միլիոն։ Բայց բանը լավ ջերմոց ունենալու համար դա շատ քիչ փող է։ Արթուր Զարուխանյանն առաջիկայում պատրաստվում է նոր վարկ վերցնել եւ ավելացնել ջերմոցային տարածքը, աճեցնել նոր մշակաբույսեր։ Մինչ այդ նախատեսում է կարգի բերել ունեցած ջերմատունը։ Նոր ջերմոցը մշակելու են նոր տեխնոլոգիաներով։ Արթուրն արդեն գիտելիքներ է ձեռք բերում ջերմատունը ժամանակակից ցարքավորումներով աշխատեցնելու համար։ Հայաստանում ջերմոցային տնտեսությամբ այսօր հետաքրքրված են եւ զբաղվում են շատերը, բայց քչերը գիտեն ջերմոց ունենալու միջոցով իրական շահույթ ստանալու մեթոդները։ Պաճառը ջերմոցային բույսերի աճեցման եւ մշակման մասին ֆերմերների թերի գիտելիքներն ու այս ոլորտում նորագույն տեխնոլոգիաների կիրառման բացակայությունն է։ Քարտ հիմնադրամի կողմից Արատի մարզի Դարակերտ համայնքում ստեղծված գյուղատնտեսության սպասարկման կենտրոնը զբաղվում է հենց այդ խնդիրներով։ Հիմնադրամի իրականացրած առաջին ծրագրերից են եղել Հայաստանում լոլիկի, վարունգի եւ բիբարի նոր սերմերի ներմուծումը, ինչպես նաեւ ջերմոցային տնտեսության ոլորտում նոր տեխնոլոգիաները գյուղացիներին հասանելի դարձնելը։ Ջերմոցային տնտեսությամբ զբաղվող շուրջ 500 ֆերմեր հիմնադրամի առաջատար մասնագետների կողմից տրված խորհրդատվության շնորհիվ այսօր արդեն դիրապետում է ջերմատունն արդյունավետ աշխատեցնելու գաղտնիքներին։ Ոգևորվում են մարդիկ եւ ուրախանում են, որ այդ բնագավառում ինչ որ մեկը իրանց աջակցում է։ Դա մեզ էլ է ոգևորում, իհարկե, որտեւ մենք տեսնում ենք նաեւ իրանց կողմից դրական լիցքերը և փորձում ենք շարունակել այս աշխատանքները։ Ամեն ամիս, ամեն օր մենք ինչ-որ նոր բաներ ենք փորձում ցուցադրել, ավելացնել այս կենտրոնում, որպեսզի մեր գյուղացուն հասանելի լինի եվրոպական և առաջատար, աշխարհի առաջատար տեխնոլոգիան։ Խաղցեր և կծուբի բառներ մեր շուկային համապատասխան, նաև ինչու՞ չէ, ռուսական շուկային համապատասխան բիբաները։ Վարուժան Խոդեդանյանն այն ֆերմերներից է, ով վստահեց եւ առաջինը համաձայնեց մասնակցել նոր սերմերի փորձարկմանը, առաջինն էլ տեսավարձյունքը։ Հայաստանի տարբեր մարզերից այստեղ եկող ֆերմերները խորհրդատվությունից բացի հնարավորություն ունեն տեսնել հաջողակ ֆերմերի կատարած աշխատանքը, նրանից օգտակար խորհուրդներ լսել։ Այս ամեն շաբաթ մենք սեմինարներ ենք կազմակերպում, երեք ունենք սեմինարներ, հրավիրել ենք Արարատի տարածաշրջանից, Վեդի տարածաշրջանից մարդկանց, ջերմոցատերեր, որոնք զարմանում են, ոնց կարելի է, որ սենց անել, որտեղ չգիտեին անալիզ ինչ բան, ամենակարևորը այսօր հողի անալիզն է, որտեղից սկսում են, ու տարեկան ընդամենը 1-2 անգամ կամ 3 անգամ սեզոնի ընթացքում եթե անալիզ անում, ինքը որ իմանա ինչ տա բույսին, ոչ թե պատահական ազոտ, սիլիտրա, այլ ինչ տա բույսին, որ եւ համեղ լինի եւ մեր ժողովրդին ոչ չթունավորի։ Ֆերմերը նշում է, որ ջերմոցային տնտեսության զբաղվելուն իհարկե խոչընդոտում է գազի գինը, սակայն ի տարբերություն եվրոպական երկրների, օրինակ Բուլղարիայի, որտեղ գազի համար վճարում են $650, Հայաստանում իրավիճակն այդ առումով անհամեմատ բարվոք է։ Մեր երկրում գյուղատնտեսության ոլորտում սպառվող գազի սակագինը $280 է։ Վարուժան Խոդեդանյանի խոսքով ջերմոցային մշակաբույսերը նորագույն տեխնոլոգիաներով մշակելու եւ բարձր բերքատվություն ստանալու դեպքում գազի բարձր գնի ազդեցությունը չեզոքանում է։ Պայքարել գազի գնի դեմ դա իմաստ չունի։ Մենք պետք է մեր բացը լրացնենք նոր տեխնոլոգիաներով։ Նոր ձևի, նոր տիպի ջերմատներ, նոր ձևի սորտեր, նոր ձևի մշակություն։
Հաջողակ ֆերմերը խորհուրդ է տալիս զբաղվել ջերմոցային բիզնեսով, նշում է գյուղատնտեսությունը լավ ապագա ունի։ Հատկապես ռուս ներդրողներն ըստ նրա հետաքրքրված են հայկական գյուղատնտեսական ապրանքներով, ուստի Հայաստանի մաքսային միությանն ընդհամակցելուց հետո գյուղացին ի վերջո կկարողանա ուղղել մեջքը։ Շատ պահանջարկ կա ջերմոցների, զանգում են Ռուսաստանի Դաշնությունից ինձ, ռուսական ներդրողներ, հայեր ուզում են Հայաստանում ջերմոցներ հիմնել, նայում են, ուսումնասիրում են ու հիմնում են ոչ թե կես հեկտար կամ մի հեկտար, այսինքն խոսքը գնում է մինչև 30 հեկտար, 20 հեկտար, 10 հեկտարի մասին, արդեն մոտավորապես 3-4 հոգի Ռուսաստանից։ Ինչքան գումար է անհրաժեշտ գյուղացում, որպեսզի վերջինը սկսի զբաղվել ջերմոցային տնտեսությամբ, հարցնում ենք ֆերմերին։ Եթե ունես հողատարած, կարելի է սկսել հիմա փոքր ֆերմերի համար 500 մետրից։ 500 մետր ջերմատուն, ինքը մոտավորապես կարժենա մոտ 5 միլիոն, մոտ 5 միլիոն կամ մի քիչ ավել կամ պակաս, դա լավ 5.5 միլիոն թեկուս, հա, ինքը եթե ունեն այդ 500 մետրի ջերմոցը, ինքը 3-4 տարում իր 5 միլիոնը կհանի, ջերմոցը կմնա իրան, արդեն կաշխատի իր համար։ Վարուժան Խոդեդանյանը հաջորդ տարի նախատեսում է նոր ջերմոց հիմնել իր սեփական միջոցներով, առանց քարտ հիմնադրամի աջակցության։ Գիտի ինչպես անել, որպեսզի ջերմոցն արդյունավետ աշխատի։ Հիմնական ցանելու եմ Եվրոպայից ներկրված սերմեր, բայց կուզենայի լիներ տեղական սերմեր, որ գոնե համության կարգով 60-70% վերքատվություն ապահովի, որպես համատած հոլանդական կամ իսրայելական սերմերի հետ կարելի է աշխատել նաև տեղականով։ Իսկ տեղական սերմերը այսօր մեր արտադրականությունը մի քիչ ցածրեն։ Biogroup ընկերությունը Հայաստանում ջերմոցային տնտեսությամբ զբաղվելու համար առանձնացրել է 1 հեկտար տարածք հագեցած նորագույն տեխնոլոգիաներով եւ ժամանակակից սարքավորումներով։ Ջերմատանն աճեցվում է լոլիկի 4 տեսակ, որի սերմերը ներկրվում են Հոլանդիայից։ Չերի սորտն է, կոկտեյլ չերին է, ունենք նաև Սան Մարսանո, որը իտալական սորտ է, ունենք նաև Ռոմա տեսակի, որը մեծ պահանջարկ ունի սալաթային կերակրատեսակների մեջ, եւ մեծ սորտեր՝ մակարենա, բոլենա։ Հիդրոպոնիկ համակարգի ներդրումը հնարավորություն է տվել լոլիկի մշակման գրեթե ամբողջ գործընթացը, բույսերը պարտանյութերով ապահովելը, ջերմատանը կայուն ջերմաստիճան պահպանելն ու ոռոգման աշխատանքները կազմակերպել ավտոմատացված համակարգով։ Սացիլները մենք բոլորը ինքներս ենք պատրաստում, որպեսզի հետևենք դրա որակին։ Սացիլանոցից տեղափոխում ենք 30-40 օր հետո դեպի ջերմատուն, հատուկ պերլիտի աղյուսների մեջ։ Աղյուսները տեղադրում ենք հատուկ պարկերի մեջ, ինչպես տեսնում եք, պարկերը բաղկացած են պերլիտից։ Եվրոպական տեխնոլոգիաներով հագեցած ջերմատանը ոռոգումն իրականացվում է կաթիլային եղանակով։ Ոռոգումը կատարվում է համակարգչի միջոցով, հատուկ թթվայնությամբ, մենք բոլոր սննդատարերը տալիս ենք նրան, եւ համակարգիչը ինքն է որոշում ինչ թթվայնությամբ, ինչ հաճախականությամբ ջրի բույսը։ Մերկի որակական հատկանիշների վրա մեծ ազդեցություն ունի փոշոտման եղանակը։ Այս ջերմատանը փոշոտում իրականացվում է Հոլանդիայից բերված իշամեղուներով։ Ջերմատան ծածկի բարձրությունը եւ ցանցապատումը նույնպես կարևոր գործոն են ջերմատան արդյունավետության ապահովման գործընթացում։ Ջերմատան օպտիմալ բարձրությունը պետք է կազմի 4-ից 6 մետր։ Այստեղ այդ հարցը նույնպես լուծված է։ Ջերմատան բարձրությունը չափանիշներին համապատասխան է 6 մետր։ Ընկերության տնօրենը վստահեցնում է, ջերմատան համար կատարված ներդրումներն արդարացրել են սպասելիքները, առաջին բերքն արդեն իրացվել է շուկայում։ 2 միլիոն եվրոյի կարգի ներդրում ենք կատարվել Biogroup ընկերության այս ջերմատանը, որ ֆինանսավորել են տեղական բանկերը, շնորհակալություն եմ ուզում հայտնել գյուղնախարարությանը։ Գուրգեն Թորգոմյանը խնդիրների շարքում նույնպես առանձնացնում է էներգակիների թանկացումը, բայց համոզված է, որ Հայաստանի անդամակցությունը մաքսային միությանը կմեծացնի մրցակցությունը թե տեղի և թե դրսի շուկայում կապահովի շահույթի ավելացում, ուստի գազի գնի ազդեցությունը կնվազի։ Մեր ջերմոցում բերած է մինիմալի էներգակիրների ծախսը, որի շնորհիվ մենք այսօրվա դրությամբ կարողանում ենք շուկայում պահպանել և գինը, և որակը, և արտադրանքի քանակները։ Շատ քիչ է տարբերությունը, ինչքան մեծ, այնքան ավելի ծախսերը քիչ։ 2015-ին Biogroup-ը նախատեսում է 10 հեկտար ջերմոցային տարածք ավելացնել Ելակի, Պղպեղի, Վարունգի եւ Հազարի աճեցման համար։ Իդեպ գյուղատնտեսության նախարարությունը ջերմոցային տնտեսությունների զարգացումը համարում է առաջնահերթություն եւ այդ նպատակով պատրաստ է մասնագիտական խորհրդատվական աջակցություն ցուցաբերել ջերմատներ ունեցողներին։ Ինչ պայմաններով եւ ինչպես կարող ենք տրակտոր ձեռք բերել։ Գյուղատնտեսության նախարարության նախաձեռնությամբ Հանրապետության ՓՄԴ ԶԱԿ հիմնադրամի միջոցով Հանրապետությունը ներկրվել 2013-14 թվականների ընթացքում
286 միավոր MTZ Մակտիշի Բելարուսական արտադրության տրակտորներ։ Տեխնիկան գյուղացիները կարող են ձեռք բերել 7.2 միլիոն դրամ կամ ուղակի վաճառքի միջոցով կամ լիզինգային եղանակի միջոցով 20% կանխավճարով, 6 տարի ժամկետով և տարեկան 9% տոկոսադրույքով։